նաև արտադրեց որ հաշված ժամերի ընթացքում Նիկոլ Փաշինյանի կողմին ինչ որ դուք ստորագրելու Հայաստանի Հանրապետության տարածքի Արցախի մասին որևէ բարձրացնելու պատճառով այդ անհանգստությունից հետո ուղիղ եթերներով գրավոր հայտարարություններով իշխանության ներկայացուցիչների կողմից եղան բազմաթիվ պարզաբանումներ, հերթումներ, որովհետև հասկանալի է, որ մարդիկ վրդովված են։ Հերթումներ, որը այնուամենայնիվ չհերթեցին այն վտանգավոր հայտարարությունը, չհերթեցին այսօրերին իշխանական պարգամավորների կողմից։ Արցախի հարցի, Արցախի ապագայի մասին այն բոլոր վտանգավոր հայտարարությունները, որ պարբերաբար հնչում են։ Այժմին իրականում պետք է մի քանի գործընկերների, այդ թվում նախկին Քարմանցարքյան ազգային ժողովի պատգամավոր պրոֆեսոր Արմեն Չարչյանի հետ դինեի մարտերիսում, արդեն երկու օր է նրա գործընկերները գործուղել են այնտեղ և իրենց բժշկական ծառայություն են մատուցում։ Բայց այստեղ եմ, քանի որ ցանկանում եմ փոխանցել երեք տասնյակ հազարավոր այն մարդկանց պահանջը, կարծիքը։ Ուզում եմ անկեմ, ուղղակի բոլոր պայմանականությունները մի կողմ դրան, քաղաքական, կուսակցական, մանդատ, փող, ամեն ինչ, մի պահ անդրադարձեք ի վերջո, ինչ է կատարվում։ Իրականում կարելի է պատկերացնել Երևանի կենտրոնի ինչ-որ հատվածներով, բայց դա խաբուզիկ է, իրականում ցավոք սրտի, ողբերգականությունով ավել, իշխանության, քաղաքականության ամբողջական փլուզում է, որը բերել է այս ավելին, մարդիկ անօգնական ելքեր են փնտրում։ Ամեն քայլափոխի կարելի է տեսնել դա, եթե ինչ-որ այդ պարկից, այդ պատուհանների ծառայական մեքենաներից դուրս գա։ Գիտակցեք, պետականության կործանման վտանգի առաջ են, մի հատ նաև, երեք Ստեփանակերտում հազարավոր մարդիկ նույն ժամին հավաքված են, էլի ինքնապուխ, այդ մարդիկ իրենց դավաճանված էին զգում, այդ մարդիկ իրենց թուրքի դեմ մենակ էին զգում, քանի որ այդ մարդիկ մեկ էլ մի պալ լսել էին, որ ազգային ժողովի այս ամբիոնից այլևս իրենց մասին խոսող չկա։ Հասկացեք, կանգ առեք, երեք ամբիոնից հնչել է, լսեք, երեք ամբիոնին Նիկոլ Փաշինյանի կողմից հնչել է մի արտահայտություն, որ ինչ որ թուղթ, եթե ստորագրի, մարդիկ կարող են քննադատել, տանել և ասել դավաճան։ Լսեք, լսեք, մի պահ անդրադարձեք, որ այդ պիտակը հետո ամեն մեկից կպնելու է։ Միրոպը պարմանքը, ագրի գործընկերներ, միրոպը պարմանքը, հանգերքը, հանգիստ, անջատեք պարմանքյանի խոսապողը մենք պարկենը, ագրի գործընկերներ, ագրի պարմանքը, Պան Ալեսանյան, Տիկին Հակոբյան, Արգենի գործընկերներ, Արգենի գործընկերներ, Տիկին Հակոբյան, Հանգիստ, Տիկին Հակոբյան, պետի խնդրեմ, որ միսի կամ հանգստություն պահպանեք, կամ պետի խնդրեմ, որ միսկակ դահլիճից, և ցույցանք, որ միսի Երույթը շարունակվի, պարոն Հանգյան, ձեզ էլ պետք է խնդրեմ, որպեսզի այնպես չանեք, որ դահլիճում ավելի լավ մի խոսակցություն է։ Ահա, ագնաց եք ավերախ եք։ Տերմինալոգիա եք օգտագործում, որը կոնտեքստից կտրում եք որոշ բաներ, որը հուզական արձագանք է ստանում։ Պետք է խնդրեմ, որպեսզի բոլորս պահպանենք սահմանափակ արգելի գործընկերներ։ Խնդրեմ, միացրեք պարոն Հանգյանի խոսակողը, նում ազգային ժողովի և ցույցակ ավարտել եմ։ Նորից եմ խնդրում ազգային ժողովի քաղաքական մեծամասնության
մի բա այդ ինքնավստահության արեստական ինքնավստահությունից դուրս է գալու։ Երեք տասնյակ հազարավոր մարդկանց ներկայությունը այստեղ աստեղ, որ ժողովուրդը օրդման եզրին է։ Երեք տասնյակ հազարավոր ինքնաբուխ հավաքված մարդիկ սպասում էին քաղաքական մեծամասնության ներկայացուցիչներին։ Չեկա, բայց ժամանակ կա։ Նիկոլին փրկելու ժամը չէ, հայրենիքը փրկելու ժամն է։ Ու վերջում, Լրություն դարիչում, դիկի փողոցը։ Երեպանի շատ է խոսքում բանակը և այլը։ Փարք մեր զինված ուժերին, փարք մեր բոլոր կամավորներից սկսած մինչև շարքային, մինչև եռամսյաց զորակոչված, մինչև բարձրագույն զինվորական հրամանատարություն, այս ահավոր ծանր պայմաններում իրենց պարտականությունը կատարելու, հավերժ փառք բոլոր հերոսներին, որ նահատակվեցին, բայց նաև հրապարակեն նրանց անունները, ու այստեղ շատ են ասում տղեկը, այդ տղեկի մեջ հարյուրավորներ կան, որ այս եռացիա զորակոչին քաղաքական պատճառներով է զորակոչվել։ Այդ տղեկի մեջ է նույն ազգային ժողովի աշխատակազմից մեր Արմենուի Բյուրեգյանի օգնական նորից եմ կրկնում, գործ ընկերներ, քանի ուշ չէ, Նիկոլի փրկելու ժամանակը չէ, հայրենիքի փրկելու ժամանակը, շնորհակալություն։ Ահագնի գործ ընկերներ, ասում ենք հաջորդ ելույթին։ Լրություն դահլիճում, ահագնի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել դահլիճում։ Հագերի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը։ Պարոն Թունյան, պարոն Վարդանյան, պարոն Թունյան։ Նայ։ Ընդմիջում 20 րոպե։ 30 րոպե ընդմիջում։ Thank you.